Տոմը կընտրեք, ինչ, ընդի զատ չկա, մեր երիտասարդները կնա, 30 ճամպարկեր են գերեզմաները, ինչ կան է կարիք։ Հայաստանում հունիսի 20-ին տեղի են ունենալու արտահերթ խորհրդարանական ընտրություններ, Արմլուր լրատվականը շարունակում է հարցումներ անցկացնել քաղաքացիների շրջանում և հետաքրքրվել, թե ում օգտին են իրենք քվեարկելու։ Այս անգամ Արմլուր լրատվականն Արմավիրի մարզի Էջմիածին քաղաքում էր։ Ինձ կստիպեք այն դոգին գիտեք չէ որ խոսում եմ։ Ես դոգից վերան եմ խոսում, ամոթ այս ամբողջ շենքի մոտ հայտարարք կළ։ Չգիտեմ, դեռ կոնկրետ ոչ մեկի անունը չեմ կարող տամ։ Ոչ մեկի։ Ճիշտ ասած չէ։ Կարող չեմ մասնակցեմ։ Հիմա անց վիճակա որ ոնց ասեմ, էլի արդեն ժողովրդի մոտ ոչ մեկը հավատ չի ներշնչում, էլի որ ինչ-որ մեկի վրա կենտրոնանաս ոնց բանես անում իտոգում խափված են, էլի սա դուրս ես գալի վերջում խափված, էլի որ Ռոսը ժողովուրդն ամերք էլի ուղագի դեռ չեմ կողմնորոշվում, թե ժամանակ կա էլի կհասցնենք երևի թե։ Չէ, կներեք։ Բացը։ Իսկ դու։ Չէ, չենք ընտրելու։ Միանշանակ Նիկոլ Փաշինյան։ Լրիվ չէ։ Վերջնական չէ։ Այս պահի դրությամբ։ Այս պատմությամբ դեռ ոչ կողմնորոշված չեմ։ Չենք ընտրելու, вообще բոլա ընտրեք, вообще մենք բան ենք։ Կարող է դու չես ընտրեմ, մնացածն ընտրում են։ Ժողովուրդ ջան, ընտրենք մեր Փաշինյանին։ Այսօրվա գործող իշխանությանը։ Ես ոչ մեկի չեմ ընտրում։ Ես Փաշինյանին։ Եվ ընդհանրապես չեմ ուզում այս երկրը։ Շուտ հեսա դուք հարամ ես սաղ, թող մնացածն էլ եթե հարցնում են ասում։ Մոտեցեք հարցրեք։ Հարցնում են մարդիկ էլ պիտի պատասխանեն։ Իսկ դուք։ Փաշինյանին։ Փաշինյան։ Նիկոլին։ Իան չեն թողալու ընտրին։ Ես գավ ախտը կընտրեմ ընդդիմությունից ինչ-որ մեկին, բայց ոչ հներին։ Կամ Փաշինյան, կամ ընդդիմություն Շիրինյանի երևի։ Ամոթ է, չէ թողելն են էթան թոշակի են, թոշակի ծանան իրանց ապրեն։ Ոչ։ Իսկ դուք։ Չէ, դեռ չենք որոշի։ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյան։ Ունես խոսում ես։ Ինչպես։ Ոչ մեկին էլ չենք դրում, հələ հա, ոնց որ։ համաձայն ենք, բայց հələ ոչ մեկին ոչ ման չենք ուզում ասենք։ Նիկոլին։ Վայ։ Չգիտենք, հələ չենք մտածի։ Ես էլ չգիտեմ ճիշտն ասած։ Ոչ մեկին։ Ազից որ ճիշտ ասեմ, անկեղծ մեկ են բոլորներ իմ համար։ Որ ուզում ես իմանաս ոչ մեկի, միայն զինվորներին։ Էդի հարցա որ դուք տալիս եք։ Ես ինքս ինձ։ Մի քիչ տղավար եղեք, ժոսկի եղեք, ինձ Ռուսաստանին պրախոդ եք տալի, ամեն ինչ էլ անում եք։ Ես Ռուսաստանի քաղաքացի եմ, սեպտեմբեր, հոկտեմբերին եկել եմ, գնացել եմ Մեղրի կռիվ։ Մենք մեկը նորից ձեզ ենք հարգում, սկզբից լավ սկսել եք ամեն ինչը։ Հիմի համը հանում ես, մի քիչ ժոսկի տղամարդավար ելի։ Իմ համար տարբերություն չկա։ Որովհետև սաղ էլ մեկ են։ Սաղ մեկ են, իմ համար տարբերություն չկա, չեմ էլ ուզում։ Լեչե, ինչու հիմա չէ որոշել։ Լան հայտա չենք իմանում։ Որոշ մեկին քուրո ջան արխային գրեք։ Որոշ մեկն էլ պիտանի չեն ընտրել գումար։ Դե տեխնացիները չեմ էլ իմանում տոշտինով են։ Լևոն Տեր-Պետրոսյան, Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչարյան, Արման Բաբա այս աղինց։ Դա գախնիկ է, բայց պարոն Փաշինյանին։ Մեկին կընտրենք էլի։ Անուններ են շրջանառվում Արման Բաբաջանյան, Ժողովրդական Բևեր, Էդմոն Մարուքյան։ Սրիկային։ Էդի գախնիկա։ Նիկոլ Փաշինյանին։ Էդի գախնիկա, բայց ոչ գիտեմ, հասկանում եմ, առաջվանը չեմ ուզում, բայց Նիկոլ Փաշինյանը մնա ավելի լավ է մեր համար։ Չրտացավանքը, ժողովրդասերը, ուրիշ ոչինչ չեմ կարող, ուրիշ բան չունեմ ասելու։ Հներին չեմ ընտրի։ Այսքան ասեմ, վերջացնեմ, հներին չեմ ընտրի։ Եթե ընտրեմ, Փաշինյանին կընտրեմ։ Ում կարանք ընտրենք բացի Փաշինյանից։ Չէ։ Ոչ մեկի։ Մարդ չկա դրելու քուրջան։ Մարդ չկա։ Տունը չեն ոչ մեկը, սաղ Թուրքիա են գնացել։ Ումն ընտրեմ, ես ինձ։ Ումն ընտրեմ։
Անուններ են շրջանառվում Լևոն Տեր-Պետրոսյան, Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչարյան, Արման Բաբաջանյան։ Նիկոլ Փաշինյան։ Ում ընտրենք, ով մարդ չկա ընտրելու ახար։ Ում ընտրենք։ Հələ տեխնացու չեն դրել, որ դրանք որոշենք, էլի։ Բայց այս ընթացքում անուններ են շրջանառվում։ Անունները ստից անուններ է, տենց անուններով մարդ չենք ուզում լինի նախագահ մեզի։ Հայտնի դարձավ, որ Լևոն Տեր-Պետրոսյանն էլ է ցանկում։ Լևոն Տեր-Պետրոսյանը վախտին ինքը ցանկում էր, դու ինչ անելու էր, թող այն վախտ անել, իմ այդ հազա ինչ ա ուզում անի։ Ցանկում կար այն վախտ, 10 տարի արեց, ինչ արեց։ Երգիրը բլցրել էր, նոր ուզում են գան երգիրի գլուխ։ Դեռ չեմ կարող ասել։ Ում ընտրես դե։ Ընդհանրապես չենք եթե ընտրության։ Կատես մարդ որ ընտրենք չկա։ Կամ էլ էթալու ենք թուղթը չղենքցենք, որ մեր տեղը ոչ մեկ չընտրի։ Անբավեր։ Այդպես պիտի անում։ Դե չէ ում ընտրես, լավ ասա։ Դու ում ես ընտրելու։ Դու ես իմ նման։ Դուք ում եք ընտրելու, լասիկ, լավ, դուք ում եք ընտրելու։ Երևի դուք էլ չգիտեք ում եք ընտրելու։ Մարդ չկա որտեղ ում ընտրես դե։ Մարդներ իմը սահմանները գոնե կայուն դրել։ Ում եք ընտրելու։ Իմ համար մեկ է, ով էլ ընտրվի մեկ է։ Փաշինյանը։ Չէ։ Որտեղ ղեկավարության մեջն է, որ ադրբեջանցին Հայաստանի տարածքում է։ Որ մեկի։ Ոչ մեկի։ Մենակ ես երկրից փախվել եք փրկի։ Ուրիշ ոչ մի բան։ Մեկը ինձ ընտրի։ Ես որ ընտրեմ, եկուզ ասենք մեզ բան չի, բայց Քոչարյան, բանին, Նիկոլին։ Հա, Ոչ մեկն է չեմ ընտրելու։ Նիկոլ Փաշինյան։ Հանինք։ Երևի Քոչարյանին, չգիտեմ։ Երևի։ Ոչ մեկին էլ չեմ ընտրելու, հա վաղ ջան։ Ինչ է։ Ում եք ընտրելու։ Ումն եմ ընտրելու։ Երևի Քոչարյանին։ Առայժմ ոչ։ Որովհետև ովքեր որ կան ընտրություններում, ցուցակներում, ինձ հավատ չեն ներշնչում։ Հեղափոխության շրջանում ես երևի առաջի ջատագովներից մեկ էին, բայց հիմա անկեղծ ասած հիասթափված եմ այս մեր վիրավոր երկրի այս բզկտման համար։ Դեռ չեմ որոշել, սպասում եմ, կարծես թե հույսով սպասում եմ, որ ինչ-որ մի երրորդ ուժ պիտի լինի, որ կարողանա փրկել այս երկիրը մեզ այս աղետալի վիճակից։ Սպասում եմ հույսով։ Ոչ մեկին չենք ընտրելու, գնել դավաճաններին չեն ընտրում։ Չէ, կընտրենք, ինչի չենք ընտրի, բայց գաղտնիքա չենք ասի։ Անուններ են շրջանառվում Էդմոն Մարուքյան, Գագիկ Ծառուկյան, Դրանց չէ։ Չգիտեմ։ Արթուր Վանեցյան, Լևոն Շիրինյան, ժողովրդական Չէ, լա չեմ որոշել, ոչ մեկին էլ լա չեմ ընտրում։ Դա տեխնացուլնի երկիրը հանի ոտի կընտրում։ Անուններ են շրջանառվում։ Չգիտեմ ինչև այդ վաղ գտնանք ով է հարմար։ Որ ճիշտն ասեմ, չէ։ Անուններ են շրջանառվում Լևոն Շիրինյան, ժողովրդական Բևեր, Արթուր Վանեցյան, Էդմոն Մարուքյան, Գագիկ Ծառուկյան, Նիկոլ Փաշինյան, Լևոն Տեր-Պետրոսյան։ Շատ հավանական է։ Թե չէ սրանից նայում ենք երգիրը տվեց արդեն։ Պարոն Փաշինյանին ենք ընտրելու։ Գիտենք, որ ինքը կօգնի մեզի, այս վիճակից դուրս կհանի մեզի։ Իհարկե։ Եվ Պետք է ասել։ շատերն ասում են։ Ընտիր չեն տեսնում։ Համենայն դեպս ոչ հներին։ Նույնը։ Ոչ։ Իսկ դուք որոշել եք ում եք ընտրելու։ Այո։ Նիկոլին։ Չեմ որոշել դեռ։ Փաշինյանին։ Ոչ մեկին էլ չենք ընտրելու։ Փակ ընտրություն է, ոչ մեկին չենք ընտրելու։ Մեզ ով տուն կտա, նրան էլ կընտրենք։ Վարչով ապրում ենք, Քոչարյանի վախտովել ենք, վարչովել է Նիկոլի վախտովել, Սերժի էլ։ Մեկը։ Դեռ չեմ կարող ասել, ազես ում կընտրեմ, այսինքն դա գաղտնիք է։ Հա, արդեն մեծի մեր մեջ է, ում կընտրենք։ Դեռ ոչ։ Դեռ ոչ։ Ոչ։ Ինձ։ Դե, բա տենց բանա ասում են, կարող է ինչ-որ ես ընտրեմ, դուք որտեղից եք։ Ժողովուրդ օրաթերթ։ Ինձ թվում է, որ իմ պատասխանը պետք է հայտնի լինի ձեզ։ Հայտնի չէ։ Ինչպես ամբողջ ժողովուրդը։ Եվ Եվ ես չեմ ընտրի մարդասպանին, չեմ ընտրի երկիրը ծախածին, չեմ ընտրի Հայաստանի ընդերքը յուրացրածին, Հայաստանի էներգետիկան, Հայաստանի արդյունաբերությունը, էլ չգիտեմ, Կարեն Դեմիրճյան գլխատածին, չեմ ընդունի նրան,
ոնց կարող է հայ ժողովուրդը ընտրի դրանց։ Անուններ են շրջանառվում, լսել եք Արթուր Վանեցյան, Լևոն Տեր-Պետրոսյան, Գագիկ Ծառուկյան, Էդմոն Մարուկյան։ Փաշինյան։ Չենք որոշել։ Անուններ են շրջանառվում։ Կանեմ հələ չենք կողմ որոշվում, որին ընտրենք, որին թողանք, որտեվ արդեն այնքան ենք բանել, արդեն մենք էլ չենք իմանում ում ընտրենք ու քաղաքացի ընտրության էլ չեթանք։ Երևանի Վարշավի քրոջ տղուն։ Անպայման։ Մեր վարչապետի Նիկոլ Փաշինյանը։ Թող իմ սրտի կորոշի ինչ որ ումը որ պետք է ընտրեմ, բայց հաստատ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյան։ Դեռ պարզ չի։ Ընտրությունների եկա ժամանակ կա, կորոշենք էլի։ Բայց այս ընթացքում անուններ են շրջանառվում։ Ամեն դեպքում անուններին էլ ծանոթ չենք։ Կծանոթանանք հստակ, հետո նոր պարզ կլինի։ Իսկ դուք Շոքարը դրա ժամանակը չի չեն որոշել։ Տենանք ինչ ալու։ Իսկ դուք Հələ մենք էլ չգիտենք։ Որոշել ենք, բայց գաղտնիք է։ Նախկիններից ոչ մեկին։ Արիստեղ ենք։ Ոչ մեկին։ Միանշանակ ներկայիս վարչապետի։ Ոչ մեկին, ոչ նախկին, ոչ ներկա։ Հայ ազգանտերա։ Լրիվ անտերա։ Ոչ էլ վարչապետի, ոչ մեկին։ Ես չգիտեմ, հələ Ռորոյին եմ մտածել։ Ում? Ռորոյին եմ ուզում ընտրեմ։ Ռորոնով է։ Իմ Ռոբերտ Քոչարյանը։ Իսկ դուք Լսի ոնց կարող ենք Ռոբերտ Քոչարյանը ընտրել, երբ որ նա կործանել է մեր երկիրը, սպանել է հազարավոր մարդկանց։ Ոնց կարելի Ազիզ ջան, արդար ազնիվ մարդ է մեզ պետք։ ում եք որոշել ընտրել։ Ես որոշել եմ ընտրել Նիկոլ Փաշինյանին։ Այս ամենը ոչ բարդում են Նիկոլ Փաշինյանի վրա։ Այ մենակ մի բան իմացեք, սիրելիս, որ բանը 88 թվի 27-ը որ տեղի է ունեցել 4 օր առաջ անվտանգության նիստ է տեղի ունեցել, որ Վազգեն Սարգսյանն ու Սերժ Սարգսյանը բանը Կարեն Դեմիրճյանը դեմ են եղել Մեղրին հանձնելուց, իսկ իրանք այսօր բերում են փաթաթում են Նիկոլ Փաշինյանի վզին։ Չեմ որոշել։ Ոչ մեկին էլ չեմ ընտրելու։ Հա որոշել եմ, ինչի չեմ որոշի։ Եվ Չեմ ասի, բայց ինչի համար ասեմ։ իսկ դուք Կարող եմ ասել, բարձր կարող եմ ասել, Փաշինյանին պետք է ընտրեմ։ իսկ դուք Փաշինյանի։ Սաղինը ընտրելու ենք, սաղինը ընտրելու ենք։ Չեմ ընտրելու։ Ես ընտրության չեմ մասնակցում։ Չեմ էլ մտածում։ Ոչ ներկայիս, ոչ ընդդիմությանը։ Կառավարությանը։ Իմ վարչապետին։ Ոչ մեկին։ Ոչ մեկին։ Բայց պետք է ասենք, որ Շատերն ասում են։ սխալ են անում։ Դուք չեք ասում։ Չպետք է ասենք։ Իսկ դուք Ոչ մեկին։ Նշանակ Նիկոլ Փաշինյան։ Իմ համար գաղտնիք է դա։ Ով որ գտեմ, բայց մնակատը Նիկոլը չէ։ Ով որ լինի, ավելի լավ է իրեն։ Ոչ մեկին։ Ոչ մեկին էլ չեմ ընտրել։ Չէ էլ է քուրս։ Ոչ մեկին։ Չէ, լեչին կորուս։ Նիկոլ Փաշինյան։ Իհարկե։ Ոչ։ Ձեր ինչ գործում եք։ Ճիշտն ասած, ես հարմար տեխնացու չեմ գտնում Հայաստանում, որ ընտրեմ։ Ոչ մեկի։ Դեռ չեմ որոշել։ Անուններ են շրջանառվում։ Օրերս հայտնի դարձավ, որ ցանկում հայտնվել է Լևոն Տեր-Պետրոսյանի անունը, Գագիկ Ծառուկյան, Էդմոն Մարուկյան, Արթուր Վանեցյան, Նիկոլ Փաշինյան, Լևոն Շիրինյան, Ժողովրդական Բևեր, Արման Բաբաջանյան, Արամ Սարգսյան, չեք կողմնորոշվում։ Չէ, չեմ որոշել դեռ։ Նիկոլ Փաշինյանին։ Իսկ դուք Մենք էլ։ Մենք էլ։ դուք Ես ինձ սաղ հալածել են ուղարկել է ռուսական պասպորտային, ոնց ընտրեմ, ում ընտրեմ։ Նիկոլ Փաշինյանն Ազիզ ջան։ Այո, Նիկոլ Փաշինյան։ իսկ դուք Բարդ, ես էլ եմ Նիկոլին ընտրելու։ իսկ դուք ում եք ընտրելու։ Փաշինյանին։ Գաղտնիքա առայժմ։ Ոչ, ընդհանրապես ոչ մեկին չեմ ընտրելու։ Չենք ընտրելու։ Ես իմ։ Հա, Փաշինյանին։ Իսկ դուք Մենք էլ Փաշինյանին։ Չեմ որոշի Ազիզ ջան։ Կան թեկնածուներ, բայց հələ տեսնենք ծրագրերը ոնց է լինում, մեկին կընտրենք, անպայման գնալու ենք։ Ես չեմ ընտրել։ Չի աղջիկան, որ ունում ենք երրորդ ուժի։
Ընտրությունը գախնի է, սիրելիս չի կարելի երրորդ ուժի ենք ընտրելու։ Որոշված այն ինչ որոշեմ արդեն Փաշինյանին։ Вообще ոչ մեկին էլ չեմ ընտրելու, սաղ էլ նույն են։ Ով էլ նստի նույնը առնելու, հուսամ Երևանը չեն տա։ Դեռ չենք որոշել։ Անցնենք, հա։ Ես ոչ մեկի չեմ հավատում։ Սյունե Համբարձումյան, Հովսեփ Հովսեփյան, Էջմիածնից հատուկ Արմլուր լրատվականի համար։